Շատ սիրելիներ, կփարևեմ ցեզի, ինձ ուրախություն է այսօր Աստծո ծառայել իր խոսքը բաժնեցելով քեզի հետ, եւ միջաբես պիտի սկսիմ իմ բաժնեցությանը Սամոս 103:17-ով, որ գսե, բայց դերոճը ողորմությունը հավիտյանս հավիտենից իր մե բաղցողներուն վրա է, ու անոր արդարությունը որդիներուն որդիներուն վրա։ Գնաս երևակայել, որ դերը որքան մեզի ողորմած Աստված է, եւ ատ է պայմանը, որ ցեւոմը որպես անոնց վրա է, որոնք գբահեն անոր ուխտը եւ գհիշեն անոր պատվիրակները եւ կգատարեն։ Երբ որ կգարթանք հին գդակարանեն մինչեւ նոր գդակարան, եւ միշտ կտեսնանք, որ դերը հաճախ-հաճախ նույն բանը գսե, որ իմ ողորմությունս քու վրա դե, եթե իմ կանոնները սպահես եւ իմին պատվիրաններուս մեջ կալես։ Գրիաս, երբ որ բզդիկ էի, գիրակնորյա տասերում մեջ օրիորդը մեզի ասի կպացադրեր, եւ գխորեի, որ եթե ատպես պատվիրաններում մեջ չբահեի, Աստծո սուտ խոսեի, չարություն ունեի, ամորս անանազան կտնվեի, ասված ինձի պիտի պատժեր եւ ինձի պիտի չսիրեր։ Գրիաս, այն ժամանակ մեզի ատանք սորվեց ուսած էին, որ ասված խիշտ խիստ է, ասված բադիժ գնե, եթե անանազան կկտնվինք, բայց իրականությանը մեջ ասված գուզե, որ թուն եւ ես իր կանոնի մեջ կալենք, իր պատվիրանը բահենք մեր օկուդին համար, որ որպեսի մենք լույսի ճամփայի մեջ կալենք եւ ոչ թե խավարի ճամփայի մեջ, ամեն։ Եւ երկրորդ օրինաց 7:9-ը գսե, արդքի ցիր, որ քու դեր Աստված այդ ինքն է Աստված, հավատարիմ Աստված է, որ զինք սիրողներուն եւ իր պատվիրակները բաղողներուն մինչեւ 1000 ասկը ողորմություն կբահե։ Գիտես, շատ անձեր կան, որ այնքան իրենց, ասենք թե մեծ հայրերը, մեծ մայրերը, ծնողները, այնքան աղոտկի գին մարդ եղած են, որ իրենց զավակները պետք չունին այնքան աղոթելու, որովհետև անոնց Աստծո ողորմությունը իրենց վրա է, Աստծո խոսքին համեմատ։ Ամեն, արդյոք դու դժվարություն ունես Աստծո պատվիրանները բահելու, կանոնները բահելու։ Եթե դժվարություն ունես, ինչն է հարցուր քեզի, ինչ բանը քեզի պատճառ գլա, որ դուն դերոճը հնազանդ չի գտնվիս։ Գուզեմ քեզի այսօրվա նյութը որոսել, ամեն գլսենք դարօրինակ լուրեր, ցավալի լուրեր, անցեր սիրելիներ մեզ մեկը բաժնվին, բավական աղոտկի պայքարները վերջ, անցեր իրենց գործերը կգործընցնեն, անցեր դեսակ դժվարություններով մեջ են, բայց ինչու աս խոստումները քեզի եսի աս համարները, որպեսի քեզի հիշեցնեմ, որ Աստված քեզի պիտի չծկե որդուն ինաս, դերը քեզի պիտի մխիթարե, դերը քեզի պիտի վերցնե եւ քեզի պիտի հոգա, եթե դու շարունակես իրեն վստահի։ Նայե սիրելիս, ամեն մեկյուս երկու բանգա, այս ամեն աշխարհին լուրերը որդուն գլսես, կամ պիտի հավատանք Աստծո, պիտի վստահենք, կամ չի պիտի հավատանք, կասկածի մեջ պիտի մնանք։ Եվ մենք գիտենք, որ Աստված երկմիտները չի սիրել, Աստված գուզե, որ անձեր իրեն հավատան եւ իրեն վստահին։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ երբ որ դժվարություններով բարակային դարաբանքի, ասենք ամեն տեսակ մարդահրավերներու թիմած, եթե շարունակենք վստահիլ Աստծո եւ գիտնանք իր ողորմությունը, այն ժամանակ մենք դերոճը փարիքները պիտի վայելենք ալ ավելի, դերոճը օրհնությունները բերի վայելենք, երբ որ մենք թիմանանք, հավատանք եւ վստահենք։ Եվ այս է, որ այսօր գուզեմ ամեն սրտես քեզի ասել, որ Աստված քեզի քեզի հետ է եւ քեզի պիտի պահե եւ քեզի խոստացած է, պարզապես կուզե քեզի հիշեցնել իր ողորմությունները եւ խոստումները։ Լավ, ասի, որ ինչպես գրնամ նեղության մեջ եւ ինչպես գրնամ դժվարությանը մեջ Աստծո օրհնությունները տեսնալ։ Եթե փանանք 5 դագարան, թադավորած 6-րդ գլուխ, Քեթյոնին պատմությունը, գիտենք, որ Քեթյոնի ժամանակ Քեթյոնը անց մներ, եւ գիտենք, որ իսրայելացները նորեն մեղքի մեջ էին, եւ Աստված մատյանացիները իրենց ցերքը մատնաձեր, գուքային մատյանացները գնեղեին իսրայելացներուն, իսրայելացները երբ որ սերմեր գցանեին, անոնք գուքային անոնց վրա կգողկրդեին, գենտանիները կգողնային, մեկ խոսքով իսրայելացները աղքատության մեջ կաբրեին։ Գիտես, ասան դժվար է, մարդիկ կան, որ Աստծո հետ հավատարիմ կյանք կաբրին, բայց շատերուն մեղքերուն պատճառով զոհը գերթան,
բայց գուզեմ ասել, որ Աստված չմոռնար քեզի եւ Աստված քո ամեն գարիկներդ պիտի հոգա։ Կեցյոն անցմներ եւ գփախ առած էր այդ ծորենները եւ գզարներ, որպեսի ճշնամին չտեսնա, որ Գարենա, ասենք, բահել ուդելիկը եւ հանգարց անսպասելի օրեն Աստծո հրեշտակը իրեն այցելեց։ Եվ շատ քեղեցիկ է, 6-րդ դատավորացած եւ Գարտա Գուգին Սուբկիրկը։ Կսե որ 11-րդ համարի մեջ, դեր 12-րդի մեջ, դեր ոչ հրեշտակը անոր երևցավ եւ ասավ, ով զորավոր գդրիչ դերը քեզի հետ է։ Քեջոն գվախնար, ինչպես Աստված իրեն զորավոր գդրիչ փարը ասավ։ Եմ քեջոն փոխանակ գիտես, մենք գիտենք Սուբկիրկի մեջ, որ երբ որ անցել հրեշտակին գհանդիպեին, միշտ վախ եւ սարսափ գունենային։ Իսկ քեջոն ճիշտ հագարակը, հազիվ հրեշտակին տեսավ, սկսավ իր բայկարները տալ, հուսահատությունները տալ, կսե, եթե դուն եթե դու մեզի հետ է, դերը եթե մեզի հետ է, ինչու այս բոլոր բաները մեր գլխուն եկան։ Այսօր քանիներ մեզմե այս հարցումը կհարցնեն Աստծո։ Դեր եթե դուն մեր հետն ես, ինչու արդոնեցիր աս որ պատահի։ Դեր երբ որ մենք քեզի հավատարիմ ենք, ինչու ցկեցիր որ լասիկա, ինչու ցկեցիր որ կորձս կորսնցնեմ, ինչու ցկեցիր որ աս ճշպախտությունը պատահի։ Բայց Աստված գուզեմ քեզի ասել, որ ամեն բան բարի կորզագից կդարձնե, եւ Աստված գիտե նայ շատ բաներ մեր յանքին վրա աշխատի, որբեսի դուն իր մե վախնաս եւ ոչ թե մարդոց մե վախնաս։ Մենք բոլորս ժողովուրդեն մարդոց մե վախնանք, բայց Աստուծ մե չենք վախնար, բայց Աստված գմարզե մեր հավատքը, որբեսի մեր աչքերը եւ մեր գետրոնացումը միան իր վրա լա։ Գիտես ինչու, որտեւ Աստված նախանցոտ Աստված է, քեզի այն քան գսիրե գուզավոր տուն իրը ըլլաս, իր կանոնները մտի գնես, տուն իրեն ավադաս եւ իրեն վստայս եւ ինչ որալ ըլլա բարակատ չի հուսահատիս եւ դարձյալ հավատքով աղոտքով իր թիմացը գնաս եւ աղերսես, ամեն։ Եւ երբ որ Աստված քեջոնի նսավ իսրայելացիները, մատչանացիները կուցերքը պիտի դամ, եւ ամիջապես քեջոն ինչ ըրավ, ես աղկատ եմ, ուշ չունիմ, հորս դան ամենեն բզդի գնեմ, ես ինչպես պիտի երթամ եւ բադերազմիմ իրենց դեմ։ Բայց Աստված ինչ ասավ, Աստված ասավ, ես եմ որ քեզի կղրգեմ եւ թշնամին քո ցերքդ պիտի դամ։ Սերի քույրս եւ եղբայրս այսօր Էգուր տուն դերոճը քերտնական այցելությունը խնդրե։ Էգուր դերոճը մենք քերտնականը խնդրե կուկյանքիդ մեջ։ Ինչու համար միշտ մենք ժխտական մարգարեություններ կհանենք մեր փերանեն, ինչու միշտ մենք ժխտականը կգնկալենք եւ երբեք Աստծո բարիքները չկգնկալեր։ Լավ, ինչպիսի հավատացյալ մնենք, եթե դժվարությանը մեջ պիտի չնայինք Աստծո եւ չգնկալենք Աստծո հրաշքը, ուրեմն մերին աղոտքը, մեր հավատքները, մեր հավատքը նշանակություն չունի։ Եկուր տունալ դերոճս է, դեր եսալ, եսալ քեջոնի նման գուզնեմ, որ ինձի այցելես եւ դուն ինձի զորացնես եւ դուն ինձի վերականգնեցնես, դուն իմին բախս անես, դուն ինձի ամեն օրհնությունները դաս, որ ինձի համար պատրաստած ես, դեր ես գուզեմ քո հրաշքները տեսնալ, ամենքս գուզենք հրաշքները տեսնալ։ Ամենակերեցիկ բանն է ադիգա աշխարի մեջ այսօր, ովևէ մեկ բան ժամանակավոր է, բայց Աստծո այցելությունը, Աստծո ողորմությունը, Աստծո ցայնը ամեն բանեն ավելի վեր է։ Սերերի քույրս եւ եղբայրս, ասե որ մենք պետք է հնազանդ լինենք Աստծո եւ չհանձնվենք եւ ակնկալենք, որ Աստված ոյո մեկ ադեն գրնա երկվարգյանի մեջ իր հրաշքը կկատարել մեր կյանքին մեջը։ Նույն օրինակը գբերեմ Աբրահամին օրինակին մեջ։ Աբրահամ հարստություն ուներ, ամեն ինչ ուներ, դերևս քեզի բես, ամեն ինչ ուներ, բայց Աբրահամ մեկ սրդի փապակ ուներ, զավակ գուզեր ունենալ։ Աստված իրեն ասավ, քեզի Իսահակը պիտի դամ, զավակ պիտի դամ, Աստված իրեն ասավ, քուգին սերունդդ աստղերուն եւ ավազին չափ պիտի լա, Աստված ասավ, քեզի հող պիտի դամ, լե խոստացված քաղաք պիտի դամ, բայց Աբրահամին համար մեկ բան միան կարեւոր է, անմիջական ինք իր զավակը գուզեր ունենալ։ Բայց այդ զավակը 25 տարի վերջ ունեցավ, սպասեց, ուրեմն դերը մինչև որ այդ զավակը դա, Աբրահամին ինչ փորձություններ է անցուց եւ ինչ փարքի փարք տարավ իր հնազանդության պատճառով։ Աստված դվավ Իսահակը Աբրահամին, այո դվավ։ Աբրահամ տեսավ իր սերունդը աստղերուն եւ ավազին չափ, չի տեսավ, բայց Աբրահամ
ունեցավ այդ զավակը, որ ինք կսպասեր։ Բայց ազ գուզեմ քեզի ասել, սպասումի ժամանակը շատ շատ դժվար է, գհալիս, գմաշիս, բայց գուզեմ քեզի հիշեցնել արագած 3-րդ գլուխ 5-6, որ գսե, «Կու փոլոր սրդովդ դերոջը աբավինե, եւ քու իմաստությանդ մի վստահիր»։ Եվ գիտենք պատմության մեջ, որ ուշացավ Աստուծո խոստացած զավակը, Սարան իր իմաստությանը կնաց, եւ անոր ասենք սխալը գրեց, եւ մենք կգրենք մինչեւ այսօր։ Ուրեմն, եթե որ դերը քեզի չի հայտնվիր, դերը քեզի չի խոսիր, տուն իրեն հավատարմությամբ սպասե, որովհետեւ լրության մեջ դերը անպայման կաշխատի։ Լավ, հիմա ինձ պիտի ասես, որ օքեյ, ես քեթյոն չեմ, Աբրահամ չեմ, ինչպես ասված ինձ պիտի այցելե։ Անշուշտ պիտի այցելե, որովհետև Աստված ամենուս Աստվածն է, եւ Աստծո այցելությունը բոլորիս համար է։ Մենք է, որ պիտի իր մտերմությանը մեջը լանք, հարաբերության մեջը լանք, որպեսի այդ հոգիի, այդ քերեցկությունը վայելենք Աստծո հետ։ Լավ, ինչ կրնան գնել, մինչև որ մերին գացությունը փոխվի։ Պիտի շարնագենք հավատալ Աստծո, պիտի խոսենք Աստծո խոսքը, մեր բեռնեն գյանքի խոսքեր պիտի հանենք, եւ չի կդարված մեր նեղությանը մեջ Աստծո շնորհակալություն պիտի հայտնենք։ Ինչպես դեր չէ եղած, պիտի հայտնենք դեր, շնորհակալ եմ, որ ինձի կործ պիտի տաս, շնորհակալ եմ, որ մարմինս պիտի բժշկես, շնորհակալ եմ, որ հարաբերություններս պիտի շտկվին, շնորհակալ եմ, որ ամուսինիս հետ խաղաղ, գեղեցիկ կյանք պիտի ունենամ, շնորհակալ եմ, որ մեր ամուսնության կյանքը պիտի նորոգես, շնորհակալ եմ, որ ամեն ինչ, որ ինձի համար խոստումներ պատրաստած ես, տուն անիգա ինձի պիտի տաս, եւ շնորհակալ եմ դեր, որ այդ ամեն խոստումները, ծրագիրները, որ փարի են իմ կյանքիս համար, տուն կուգին արինովդ կծածկես, մինչև ժամանակը կա, եւ դեր կխնդրեմ, շնորհակալ եմ, որ ինձի համբերությունը պիտի տաս, ինձի զորությունը պիտի տաս, ինձի հավատքը պիտի տաս, որպեսզի ես հաստատ մնամ իմ աղոտքիս մեջ։ Աստված Եսայա 43:2-ի մեջ կսե, որ «Երբ ճուրերեն ասնիս, ես քեզի հետ պիտի լամ, երբ քեդեն ասնիս, պիտի չընգղմիս, երբ գրագին մեջ են ասնիս, փոցը քեզի պիտի չվարե, որովհետև ես քեզի հետ եմ»։ Ամեն ինչ այսօր գրագդ, դես քանի անգամներ դերը քեզի հետ եղած է, եւ մի գետրոնանար դժվարությանդ վրա, որովհետև դերը հավատարիմ է, դերը բարի է, տուն իրեն քերտնականը խնդրե եւ ան քեզի պիտի գադարե։ Եւ գուզեմ վերջացնել Սալմոս 103:11-ով, որ գսե, «Հապա որչափ որ երկինքը երգրեն բարձր է, այնչափ իր ողորմությունը իր մեն վաղցողներուն վրա է»։ Ասիգա մեր հայրն է, որ գսե, մեր Աստվածն է, որ գսե, «Ար աս համարը, եւ ասե դեր, որ կանալ որը լա, ինչ որը լա, քու ողորմությունը իմ վրաս է»։ Ամեն, գուզեմ անգամ եւս հիշեցնել, որ Աստծո ողորմությունը քու վրա դե, եւ գուզեմ հիշեցնել, որ ինչ որը լա բարակած շարնագես Աստծո վստահիլ, եւ շղթական տրագան խոսքեր խոսիս, գյանքի խոսքեր խոսիս, շնորհակալություն հայտնես քու բարակայիդ վրա, մինչև որ ժամանակը կա, եւ դերը փանա ամեն կոծված դռները կուգին արջե, որտեղ դերը պիտի ուզե քեզի օրհնել, դերը պիտի ուզե քեզի բժշկել, դերը պիտի ուզե քեզի հավատ կտնորոգել, ամեն ինչ պիտի դա, մեկը որ խոստացած է, անշուշտ պիտի դա։ Սերիալիս մի կասկածեր Աստծո սիրույն վրա, մի կասկածեր, կասկած մի ունենար, եթե երբ որ իր զավակը դավավ խաչին վրա, ինչպես մնացած բաները պիտի չի դա, կնաս պատկերացնել այդ զողողությունը, որ Հիսուս արավ խաչին վրա, որ թուն հավատաս, որ ամեն բան քեզի համար գադարված է, վախը, մտահոգությունը, սարսափը, սուքը, ադոնք ամենը այլևս վերցուրք ու գյանքիդ վրա են, որովհետև Հիսուս, որ իր գյանքը դավավ խաչին վրա, անոնք ամենը իր հետը արավ։ Շատ ինչուներ մի ասեր Աստծո, շատ ինչուներ մի ասեր, պատասխանը պիտի չունենաս, պիտի հոգնես, բայց բարձրապես ասե դեր, ինչ որ ալալա, քու գամքը բարի է իմ վրաս, տուն խոստացած ես, որ ինձի հետ պիտի լաս ամեն օր, բայց դեր օգնե, որ ես ալ իմ բաժինս ընեմ, բարձրապես չսպասեմ ձեր կսձալած, ավորոթո ունիս թուրսը, եթե բենզին գազ չունենաս, չես կնար կործածել, ուրեմն պետք է աշխատիս, դրամ շահիս, որ այդ օթոյին մեջ գազը, բենզինը լեցնես, որպեսի գարենաս վայելել։ Հավատքն ալ այդպես է, հավատքը պիտի կործածենք, հավատքը պիտի ապրինք, որպեսի հաղթություն ունենանք ամեն դժվարություններուն վրա։ Ամեն, Աստված բարի է, Աստված քեզի կսիրե, քաջ շեղիր, մխիթարված եղիր Աստուծո,
Եթե այս շաբաթ հարազատդ կորսնցուցիր կամ այս անցնող ամիսներուն դարբեր պատճառներով, հիվանդություններով, Աստված քեզի նոր թռներ բիդիպանա, Աստված քեզի երբեք առանցին բիդի չծկե, Աստված այդ ծրագիրները, որ պատրաստած էր քեզի երկար ժամանակի առաջ, որ դու չէիր գրնարանել, անոնք ամենը դերը թռները բիդիպանա քո առջևը եւ բիդի ենես, եւ ինչ որ մինչեւ հիմա գյանքիդ մեջ, որ դու ցանած ես, անոնք ամենը բիդի հնցես, դերը առատապես բիդի դա քեզի, առատապես բիդի զարմանաս իր քերտնական հրաշքներուն վրա, քեզի հիշեցնեմ 4-րդ թագավորած 4-րդ գլուխը, եթե չեմ սխալի, որբևարի գինը իր միակ մնացած յուղը մարգարեին տվավ, աստծո տվավ, եւ դերը օրհնեց իրեն, օրհնեց իրեն, անկեմ օրհնեց, որ այլևս բնակ չի մնաց իրեն կովը, ագնգալե դերոջը փարիկները, ագնգալե դերոջը հրաշքները քո կյանքիդ մեջ, եւ դերոջմե բզդիկ բան մի ուզեր, դերոջմե մեծ բաներ ուզե, որտեղ քո հայրդ անդրադարձիր, գիտակցիր, որ աս աշխարհին ստեղծիչն է, եւ քո հարազատ հայրը դե, որ իր քահին վրա նստած քեզի կսպասե, որ դու իրեն երտաս, իրեն խոսես, իրեն հետ արդահայտվես, եւ ինքը քեզի սիրտդ ուրախացնե, եւ դա այդ ամեն բարիկները, որ քեզի համար պատրաստած է։ Ամեն, Աստված բարի է սիրելիս, շատ բարի է, քաչ շերիր, հավատքով եղիր, բիդի հաղթենք, եւ Գիտես, մենք ժամանակավոր գաբրինգ աս աշխարհին վրա, մեր հույսը հավիտենական գյանքն է։ Եթե դու լման դագավին քո սիրտդ ազդզո չես տված, չես հանցնած իրեն, դու դերոջ մեջ խնդրե, որ դու իրեն 100% իրեն վստահես, խնդրե իր մեջ, որ իր արյունով, որ թափեց խաչին վրա ծավեցավ, այդ արյունը քա եւ քո մեղքերդ մաքրե, սրբե, չնչե, քեզի նոր արարած անե Քրիստոսով։ Գիտես, նորը անե, եթե դու Սուրբ Հոգին ունիս քո մեջ, կսկաս, որ գաջիս, եւ միշտ զգուշ ես քո մեղքերուտ վրա, բայց եթե դակավին չես կրնար, ասենք կոնտրոլն էլ քո խոսքերուտ վրա, քո խորհուրդներուտ վրա, դու պետք ունես Աստծո, եւ Աստված քեզի պիտի սորվեցնե, Աստված քեզի պիտի հայտնե, ինչ որ պետք ունես քեզի պիտի դա, ամեն, ձեզի շատ կսիրեմ, Հիսուսի անունով, ամեն։